John Bever. Բարի թե Աստված։ Գլուխ 4։ Հիմքը։ Աստվածապաշտ մարդիկ մնային հիմք ունեն։ Առակած 10:25 New Living Թարգմանութից։ Եթե դուք հավատում եք այն բաներին ավետարանում, որոնք ցես դուր են գալիս եւ մերժում այն բաները, որոնք դուր չեն գալիս, դուք հավատում եք ոչ թե ավետարանին, այլ ինքներդ ձեզ։ Սուրբ Օգոստինոս յերանելի։ Թույլ տվեք հիշեցնել այս գրքի ուղերձի 3 կողմերի մասին։ Առաջինը մեր հիմքն է։ Երկրորդը՝ ինչ նիմի է բերում մեր կյանքը։ Եվ երրորդը խորհրդանշում է մեր կյանքի կառուցումը։ Մենք խոսելու ենք այս 3-ի մասին, ոչ թե գրքի ավարտը։ Հիմքն անչափ կարևոր է Աստծո հետ ճիշտ փոխհարաբերություններ ունենալու համար։ Եթե դուք երկար ժամանակվա հավատացյալ եք, ես հորդորում եմ ձեզ անպայման ընդերցել այս խոսքերին հետևող հামারո դիտարկումը։ Այն ոչ միայն կամրացնի ձեր հիմքերը, այլև այն մարդկանց, ում դուք առաջնորդում եք և ում կյանքում ազդեցություն ունեք։ Կոկնի փոխհարաբերություններ կառուցել մեր առարջի հետ։ Գրված է։ Սուրգիրքն ասում է. ոչ ոք արդար չէ, չկա նույնիսկ մեկը։ Ոչ ոք ճշմարտապես իմաստուն չէ։ Բոլորը երեսները դարձրել են, բոլորն ամպետք են դարձել։ Ոչ ոք բարի չի գործում, չկան նույնիսկ մեկը։ Հռոմեացիների 3:10-12, New Living Translation-ից։ Ոչ ոք բարի չի գործում, չկա նույնիսկ մեկը։ Բացի Հիսուս Քրիստոսից չկա որևէ մարդ, ով երբևէ ապրել է կամ կապրի այս երկրում, ով հետևողականորեն բարի է գործել կամ գործում է համաձայն Աստծո ճափանիչների։ Պաճառնային է, որ ամեն մարդ ծնվել է որպես ստրուկ։ Այո, թե դուք, թե ես ծնվել ենք որպես ստրուկներ։ Դուք կարող եք հարցնել, ինչի՞ ստրուկ։ Մեղքի։ Պողոսը գրում է այն մարդկանց, ովքեր ազատ են արձակվել դրանից։ Մի ժամանակ դուք մեղքի ստրուկներ եիք։ Հոմեացիների 6:17 New Living Translation-ից Ադամն ու Եվան մահացանային պահին, երբ անհնազանդ գտնվեցին Աստծուն։ Աստված զգուշացրել էր այդ դարճակատագրի մասին, արգելված ծտուղն ուտելուց շատ ավելի վաղ։ Այնուամենայնիվ, անցան շատ տարիներ, ինքը որ երկուսն էլ մահացան բնական մահով։ Այսписով հարց է ցակում. ինչպե՞ս Ադամն ու Եվան մահացան այն օրը, երբ կերան այդ ծտուղը։ Մահապետը ունեցավ նրանց եության կենտրոնում, նրանց հոգու մեջ։ Նրանք բաժանվեցին աստծոյ կյանքի տվողից եւ ձեռք բերեցին ներհատուկ հատկանիշներ, որոնք հակառակ էին նրա հատկանիշերին։ Որպէս հետեւանք նրանց զավակները ծնվեցին նույն ներքին հատկանիշերով եւ դրանք փոխանցվեցին սերնդեսերունդ մինչեւ մեր օրերը։ Ծննդոց 5:3-ը հաստատում է այս փաստը։ Երբ Ադամը 130 տարեկան էր, նա Ուրթի ունեցավ որ ճիշտ նրա նման էր նրա հոգու եւ պատկերի համեմատ։ Մեսիջ թարգմանությունից։ Մարդկությունն արդեն անկարող էր ճշմարտապես ճանաչել կամ կատարել բարին։ Նրանց ներքին բարոյական կողմնացույցը թերի էր դարձել։ Հետևաբար միայն աստծո ազդեցությունն է այս երկրում կուղորտեր մարդկանց դեպի ճշմարիտ բարությունը եւ արդարությունը, քանի որ մարդն արդեն առաջնորդվում էր մեղքով։ Առանց Աստվածային առաջնորդության բարին ու չարը աղավաղված էին նրա համար։ Այժմ մարդկության նոր տերը եւ նրանց կյանքերում ներգործողը նա էր, ով մտել էր օծի մեջ Եդեմի պարտեզում՝ Սատանան, անհնազանդության թակավորը։ Աստված տվել էր եր երկիրը մարդկանց, նա տվել էր նրանց իշխանությունը ամբողջ երկրի վրա, բայց նրանք հանձնեցին այն Սատանային։ Հազարավոր տարիներից սատանան մի բարձր սարտարավ Հիսուսին, ցույց տվեց ամբողջ աշխարը եւ համարցակ հայտարարեց։ Այս ամբողջ իշխանությունը եւ սրանց բարքը քեզ կտամ, որ այն ինձ է տրված, եւ ոմ որ կամենում եմ, տալիս եմ նրան։ Ղուկասի 4:6։ Սատանան կարող էր այդպես խոսել, որովհետեւ այդ իշխանությունը տրված նրան Եդեմի պարտեզում։ Աստված չէր կարող գալ այս երկիրը Աստծո այն կերպարանքով, որ պես զի փրկեր մեզ։ Քանի որ երկիրը տրվել էր մարդկանց, մարդկությունն ինքն էր զիջել իր իշխանությունը, եթե ո bár միայն մարդը կարող էր յետ վերցնել այն։ Աստված ծրագիր ուներ Ադամի օրինաչափանացությունից շատ առաջ, քանի որ նա կանխատեսեց Ադամի ընտրությունը ինչպես ժամանակվա սկիզբը։ Նա որոշեց երկիր գալ որպես մարդ եւ յետ գնել մարդկության ազատությունը, փրկելով նրանց տրկությունից։ Աստված ուղարկեց իր որդին՝ Հիսուս Քրիստոսին։ Նա ծոնվեց քնոջից, ինչի շնորհիվ նա 100%-անոց մարդ էր, բայց բեղնավորվեց աստոս սուրբ հոգուց, ինչի շնորհիվ նա 100%-անոց աստված էր։ Այս պատճառով Հիսուսն ազատ էր այս մտրկության անձկից, որի ներքո մենք ծնվել ենք։ Հիսուսի կյանքն այս երկրի վրա կատարյալ էր։ Նա ոչ մի անգամ անհնազանդ չգտնվեց Աստծուն, որպես միակ անմեղ մարդ, ով երբևէ ապրել էր այս երկրի վրա։ Նա տվեց իր կյանքը մարդկության ազատության համար։ Խաչի վրա Հիսուսն իր վրա վերցրեց անցյալում, ներկայում կամ ապագայում երբևէ ապրած յուրաքանչյուր մարդու դատաստանը։ Նա <th>փեց իր արխայական արյունը որպես վճար մեծ ծրկությունից ազատելու համար։ Նա մահացավ եւ թաղվեց, քանի որ նրա կյանքն աստծո աર્ચեվ կատարյալ էր, 3 օր անց աստծո հոգին հարություն տվեց նրան մերելներից։ Այժմ նա նստած է ամենակարող աստծո աչքողում ով այսպիսի հրաման է արྩակել որովհետև եթե веряնովդ Հիսուսին Տեր դավանես եւ սրտումդ հավատաս թե Աստված հարություն տվեց նրա մեռելներից կապրես Քանի որ սրտով հավատում ենք արդարանալու համար եւ веряնով դավանում ենք փրկվելու համար Հռոմեացիների 10:9 եւ 10: Աին պահին երբ ընդունում ենք Հիսուս Քրիստոսին որպես մեր Տեր աներևակայելի հրաշք է տեղի ունենում Մեր մեղքի եւ մահվան բնությունն ակնթարթորեն հեռանում է եւ ծնվում է նոր մարդ՝ ստեղծված Հիսուսի падկերով։ Այս նոր ծնունդը վերաբերում է ինձ հոգուն, իմ իական էությանը, ոչ թե իմ մարմնին։ Իմ մարմինն ա դեռ ապականված է եւ մեկ օր մահանալու է։ Այս նոր կյանքը տրվում է իմի այն Աստծո շնորհքի པարքեվի հիման վրա։ Այն ովոր է կապչունի իմ բարի վարկի հետ եւ ཅի շնորհվում ես որպես արժանի հատուցում իմ գործերի համար։ Այս շքմարտությունն ամփոփող է։ Կարևոր է նշել, որ վերևում մեջբերված հատվածը ռոմեացիների թղթից, Պնդում է, որ դուք պետք է դավանեք Հիսուսին որպես Տեր, ոչ թե որպես փրկիչ։ Ահա եւ մի հիմնարար սխալմունք, որը geryշքում է արևմուտքի երկրների եկեղեցում։ Տեր բառը հունարենում՝ կյուրիոսն է, որը նշանակում է Տեր, ᱥեփականատեր, գերագույն իշխանություն ունեցող։ Հիսուսին միայն որպես փրկիչ դավանելը չի বেরում ազատություն եւ նոր կյանք։ Ես գիտակցում եմ, որ սա խիստ արտահայտություն է, որը հակառակ է այն ընդհանված ծեվին, որով մենք դիմում ենք կորսված մարդկանց, բայց այն համապատասխանում է Աստվածաշնչին։ Փրկիչ բառը գրված է Աստվածաշնչում 36 անգամ, այնինչ Տեր բառը հանդիպում է 7800 անգամ։ Ինչի վրա է ձեր կարծիքով Աստված շեշտադրում։ Տեր՝ Տիտղոսը ցույց է տալիս այն դիրքը, որոնա ունի մեր կյանքում իսկ ֆրկիչ տիտղոսը նկարագրում է այն աշխատանքը, որոնա կատարել է մեզ համար։ Մենք չենք կարող բաժնեքցել նրա աշխատանքին, քանի դեռ չենք հնազանդվել այն դիրքին, որոնա ունի որպես տեր եւ թակավոր։ Մենք ծնվել ենք որպես ստրուկներ։ Պարզապես մենք մեղքի սեփականությունն են էինք։ Այնուամենայնիվ մենք, այն մենք ստեղծվել ենք ազատ կամքով եւ հետեւաբար պետք է ինքներս հաստատ որոշում կայացնենք եւ հրճակենք, որ փոխում ենք մեր ճիրոջը։ Բրկությունը տրվել է ամեն մարտու, բայց ամեն մեկս պետք է անհատապես որոշում կայացնի ընդունել այն Աստծո պայմաններով։ Բանդ կղզու վրա։ Ես կպատմեմ մի հորինված պատմություն այս ճշմարտությունը բացատրելու համար։ Պատկերացրեք, որ ծեր ամբողջ ընտանիքը բանդում է մի կղզու վրա, որի տերը շատ չար մարդ է։ Շատ ժամանակ առաջ մի բարի թակավոր հերոյեր գրից։ Նվիրել էր այդ կղզին ծեր Պապին։ Սակայն ձեր ապա լուրց սխալ էր թույլ տվել։ Նա չեր հասկել այն, որ այդ չարտը ապստամ մարդկանցից բաղկացած իրավազակախմբով <th>թակուն եկել եւ գրavel էր այդ կղզին ստերկացնելով ձեր ապաին եւ նրա բոլոր ժառանգներին։ Երբ կղզին իրենցը դարձավ, նրանք բանտեր կառուցեցին եւ բանտարկեցին ձեր ամբողջ ընտանիքին։ Կյանքն այս կղզում աստիճանաբար համապատասխանեց այդ չարտի թիրոջ եւ նրա ազավազակախմբի բնությանը հասնելով բացարձակ ապականության եւ անառակության այդ պատճառով բարի թակավորը կորցանման դատապարտեց այդ կղզին բայց եւ այնպես քանի որ նա սիրում էր ձեր ընտանիքը կղզին ոչնչացնելուց առաջ նա եկավ եւ կրվես ճար tiroch banaki դեմ ու պարտության մատնեց այն դրանից հետո բարի թակավորը բացեց բոլոր բանտերի դռները եւ հայտարարեց այժմ բոլոր բանտարկյալները ազատ են Ձեզնից յուրական ճյուը կարող է դուրս գալ բանտից, եթե ուրանա չարտիրոջ իշխանությունը եւ հավատարմության երթում տա ինձ։ Շնորհիվ նրա բարության ձեր ընտանիքը ստացավ երկար սպասված ազատությունը։ Այնուամենայնիվ բարի թակավորը չի ստիպի ձեզ հետեվել իրեն։ Ամեն բանտարկյալ ինքը պետք է հայլանի։ Եթե բարի թակավորը պահանջեր դա, ոչ թե ընտրության հնարավորություն տար ամեն մեկին, այդ կղզուն ողջապես եւս մեկ բռնատիրություն կհաստատվեր։ Եթե որոշում կայացնեք ընդունել ազատությունը, ձեզնից կպահանջվի, որ դուրս գաք ձեր բանտախցից, հետևեք ձեր նոր թակավուրին, նստելով նրանավը, նրա նավը, դառնաք նրա յենթականերից մեկը եւ ապրեք նրա հրաշալի թակավորության օրենքներով։ Ձեզան ձerveլ է այս հնարավորությունը, բայց դուք պետք է ընդունեք բարի թակավորի պայմանները։ Բարի թակավորը համարվում է ձեր ընտանիքի phdrկիչը։ Այնուամենայնիվ, նրա phdrկարար աշխատանքից օգտվող համար Ընտանիքի անդամներից յուրաքանչյուրը պետք է համաձայնի Ի ՍՐՏ-ը հնազանդվել նրան, այսինքն՝ հնազանդվել նրա թակավորության օրենքներին։ Ոչ ոք ձեր բantadակված ընտանիքի անդամներից չի կարող սոսկ ընդունել թակավորի ֆրկությունը եւ հեռանալ կղզուց առանց հնազանդվելու նրա իշխանությանը։ Եթե որոշեք չհետևել բարի գահակալին, դուք parzapes կմնաք ձեր տեղում։ Սակայն թակավորի ռազմանավերը արդեն տեղակայված են կղզու ափամերջջերում պատրաստ ռմբակոծելու եւ ոչնչացնելու դատապարտված քղզին հենց որ նա հեռանա այդ տեղից ձեր ընտանիքի անդամները ովքեր չեն ցանկանում ընդունել բարի թակավուրի իշխանությունը կկրեն ниеվ նույն հետևանքները ինչ որ կրեցին չարտերը եւ նրա ավազակախումբը թե եւ թակավուրը պայքարել էր բոլորի ազատ արձակելու համար եւ բացել էր ձեր բանտախցերի դռները լսեք ինձ աստված չի ստեղծել դժողքը որևէ մեկի համար նա ստեղծել է այն սատանայի եւ նրա հրեշտակային բանակների համար դատաստանի օրը հիսուսը կասի նրանց ովքեր չեն ընդունել նրա թակავորական իշխանությունը ինձնից դեն գնացեք ով անիցիալներ հավիտենական կրակի մեջ որ պատրաստված է սատանայի եւ նրա հրեշտակների համար մատթեոսի 25:41 դժոխքը շատ իրական վայր է հիսուսը խոսում է դրա մասին ավելի շատ քան երկընքի Նա ճերմիտ արկում դժողքի նկարագրությունը, այն որ դժողքում կա ճարչարանք եւ որ դժողքը վերջ չունի, որเปս գթասրտության պակաս։ Դժողքը հավիտենական տունը մերածների համար, ովքեր մերժում են նրա սիրո իշխանությունը։ Համաձայն Հիսուսի խոսքերի, այս պատժի եւ անտանելի ճարչարանքների -ճար վայրը պատրաստված չի եղել մարդկանց համար։ Սակայն ցավոք մեր նախահայր Ադամն իր անհնազանդության պատճառով մեզ նույնպես ենթակա դարձրեց Գալիք դատաստանին։ Այժմ սատանային սпасվող ճակատագիրը սпасվում է նաև մեզ, եթե մենք չփոխենք մեր ճիռոչը։ Թեև դե Հիսուսը փրկել է ամբողջ մարդկության աստուբարկությունից, շատերը դատաստանի են ըն են ենթարկվելու սատանայի հետ, որով հետև նրանք դեր կրում են սատանայի բնությունը։ Ըստ էության նրանք որոշեցին մնալ կղզում։ Մի գոցե հարցնեիք։ Ինչու ոստված չի կարող ողորմություն ցուսաբերել եւ թույլ տալ մարդկանց մութ գործել իր թակავորությունը իրենց ներկա վիճակում։ Պատճառը հետեւյալն է։ Այն մարդիկ, ովքեր չեն ցանկանում Հիսուսինը լինել, դեր կրում են ապականված եւ չար հոգեվոր բնություն իրենց ներսում։ Հենց որ նրանք հեռանան այս երկրից, այդ բնությունը հավիտյան պատկանելու է նրանց։ Եթե նրանց թույլ տան մութ գործել Աստծո հավիտենական թակავորության մեջ, նրանք կապականեն այն Եվ վնասը հասցնեն շատ անմեղ մարդկանց։ Հենց սա էր պատճառը, որ աստված հեռացրեց Ադամին եւ եվ Եվային կյանքի цаրից, որը գտնվում էր եդեմական պարտեզում։ Եվ Տեր Աստված ասաց. Ահա մարդ արարածները մեզ նման են դարձել, ճանաչելով եւ բարին եւ չարը։ Ինչ կլինի, եթե նրանք parzեն իրենց ձերքը, վերցնեն կյանքի ծառի պտղից եւ ուտեն այն։ Այդ ժամանակ նրանք հավիտյան կապրեն։ Այնպես որ Տեր Աստվածը վտարեց նրանց Եդեմի եդ ապտեզից։ Ծննդոց 3:22 և 23 New Living Translation-ից։ Աստուծոսերը պաշտմանեց մեզ հավիտյան ಮಹացած բնություն ունենալուց։ Իշխանություն։ Արևմուտքին եկեղեցին շեշտադրել է այն աշխատանքը, որը Հիսուսը կատարել է մեզ համար որպես փրկիչ, շատ ավելի, քան նրա դիրքը որպես Տեր։ Այդ պատճառով մեր հնազանդությամբ ակասը նրա իշխանական դիրքին զգալի չեղքվածք է ստեղծում մեր հիմքի մեջ։ Ահա թե ինչ է գրում Պողոսը։ Ինչպես որ դու կընդունեցի Քրիստոս Հիսուսին որպես ձեր Տիրոջ, այնպես էլ պետք է շարունակեք հետևել նրան։ Թույլ տվեք, որ ձեր արմատներն աճեն նրանում, և թող որ ձեր կյանքերը կառուցվեն նրա վրա։ Կողոսացիների 2:6 և 7, New Living թարգմանությունից։ Պողոսը ի՞նչ է ասում։ Ինչպես որ դու կընդունեցի Քրիստոս Հիսուսին որպես ձեր փրկիչ։ Ձեր կյանքերը պետք է հնազանդվեն նրա իշխանական դիրքին եւ կառուցվեն այդ դիրքի վրա, ոչ թե այն աշխատանքի, որոնա կատարել է որպես փրկիչ։ Կարելի է այսպես ձևակերպել. Մենք հնազանդվում ենք նրան որպես մեր միակ գերագույն Թագավորի եւ միայն այդ դեպքում ենք օգտվում նրա փրկությունից։ Սակցցնականորեն կատարելու համար մենք ամուր կերպով հարում ենք նրա խոսքին, իմաստությանը, խորհրդին, ցուսումներին, շդկումներին եւ խրատներին։ Անկախ այն բանից, մենք իմաստ գտնում ենք դրանցում, թե ո՞չ։ Մենք այլևս չենք ծնվում մեր ցարից, այսինքն չենք փորձում ինքներս որոշել, թե ինչն է ճիշտ եւ ինչն է սխալ։ Մենք ապրում ենք նրանում, նրա կյանքը դառնում է մերը։ Թույլ տվեք մի օրինակ բերել։ Ես 30 տարի է ամուսնացած եմ Լիզայի հետ։ Դրա առավելություններից մեկը հիանալի խոհարարի հետ ապրելն է։ Լիզան համեղ կերակուրներ պատրաստելու վարպետ է։ Իմ ընկերներից մի քանիսը խնդրում էին Լիզային իրենց կանանց սովորեցնել պատրաստել թանձրուկներ, համեմունքներ, աղցանների համար եւ տարբեր ախորժելի ուտեստներ։ Երբեմն ես անվանում եի Լիզային իմ փոքրիկ վարպետ խոհարարը։ Ես այդպես անվանած կլինեմ նրան 10-ից ավելի անգամներ իմ ամուսնության ամբողջ ընթացքում, բայց ավելի հաճախ վերջին 30 տարիների ընթացքում ես անվանել եմ նրան Իմքինը։ Ինչու՞, որովհետև այս բառը ցույց է տալիս այն դիրքը, որն ազባգեցնում է իմ կյանքում։ Մյուս անվանումը ցույց է տալիս այն առավելություններից մեկը, որը ես ստացել եմ այն պատճառով, որ նա իմքինն է։ Այն, որ Լիզան կերակուրները պատրաստում ինձ համար, դեռ չի նշանակում, որ ես պատկանում եմ նրան։ Երբ Ամուսիը մեկ անգամ նա չափազանց համեղ կերակուր պատրաստեց իմ ծննդյան օրվա արթիվ։ Այնուամենայնիվ դա չէ որ մնային հարաբերություններ կառուցեց մեր միջև։ Մեր ամուսնական հարաբերությունները հաստատեց այն ուխտը, որը ես կնքեցի նրա հետ։ Ես ուխտեցի ողնել բոլոր աղջիկներին եւ տալիմ սիրտը Միմիային նրան, լինելով նրա ամուսինը։ Մեր փոխհարաբերությունները Հիսուսի հետ նման են այս օրինակին։ Մենք պետք է հնազանդվենք նրա թակավորական իշխանությանը, որเปզ զի ստանանք նրա փրկությունը։ Մենք անմնացորդ նվիրում ենք մեր կյանքերը, որովհետև հավատում ենք նրա կատարյալ իշխանությանը, բնավորությանը եւ սիրուն։ Եվ նագիտի թե որն է լավագույնը մեզ համար։ Թեև նա ի սրտե ցանկանում է մտերմորեն հաղորդակցվել մեզ հետ եւ կատարելապես սիրում է մեզ, նա թակավորների թակavorը եւ Տերերի Տերն է։ Եվ մուտք չի գործի մեր կյանքերը՝ լինելով երկրորդը ցանկացած բանից կամ ցանկացած մարդուց հետո։ Ես անթիվ անգամներ ականատես եմ եղել Հիսուսային Ամերիկայի եւ այլ արևմտյան երկրների եկեղեցիներում, որ ծառայողները ֆրկություն են առաջարկում աստում փնտրող մարդկանց առանց հիշատակելու Հիսուսի իշխանությունը։ Ծառայողները ասում են. դուք պետք է պարզապես դավանեք Հիսուսին որպես փրկիչ եւ Աստծո զավակ կդառնաք։ Կամ ինչու չդարձնեք չդ Հիսուսին ձեր ֆրկիչն այսօր։ Կամ օրինակ եկեք բոլորս աղոթենք այս աղոթքը։ Հիսուս, եկիմ սրտի մեջ եւ ֆրկիր ինձ այսօր։ Շնորհակալություն ինձ Աստծո զավակ դարձնելու համար։ Ամեն։ Նրանց բոլոր կոչերը Աստծո ընտանիքի միանալու համար արվում են առանց նույնիսկ մեկ բառ ասելու այն մասին, որ մարդիկ պետք է ողնեն այս աշխարհի համակարգը եւ սեփական ճանապարները Հիսուսին հետեւելու համար։ Այս ողերձը դրական ու բարի է թվում եւ կապակցվում է համատեքստից անջատ Միքանի Նոր կտակարանյան հատվածների հետ։ Այնուամենայնիվ, արդյոք այդ ողերձը համապատասխանում է Նոր կտակարանի ընդհանուր ուսմունքին։ ու Արդյոք այն աստծո իմաստությունն է։ Թե մենք կրճատել ու խմբագրել ենք Փրկության ճշմարիտ ողերձը, ստանալու համար այնպիսի ողերձ, որը հաճելի է լսել եւ որը համապատասխանում է աստծուն փնտրող մարդկանց ցանկություններին։ Հնարավոր է, որ այսպես վարվելով մենք ծնվում ենք մերիս գնահատման цаրից։ Ուրացիր քո անձը։ Տեսնենք tiroch փրկության ուղերձը։ Հիսուսն ասաց մարդկանց բազմությանը. Ով որ ուզում է ինք յետևից գալ, թող իր անձ նուրանա եւ իր խաչը վերառնի եւ ինք յետևից գա, որովհետեւ ով որ կամենայ իրանցն ապրեցնել կկործնի նրան, եւ ով որ իրանց ինք համար եւ ավետարանի համար կործնի նա կապրեց նրան մարկոսի 8-ի 34 եւ 35 մենք պետք է ուրանանք մեր անձը եթե պատրաստվում ենք հետևել նրան ի՞նչ է սանշանակում པարզ ասած դուք չեք կարող ծառայել երկու տերերի քանի որ եթե երկուսն էլ իրար հակասող հրահանգներ տան կամ պահանջներ ներկայացնեն ձեզ դուք կարող եք հավատարիմ լինել միայն մեկին լինում են իրավիճակներ երբ մեր մարմինը որը դեռ ֆրկագրվում չէ Այլ բան է ցանկանում, իսկ Աստուծո խոսքն այլ կերպ է առաջնորդում մեզ։ Եթե մենք դեռ չենք որոշել հետևել Հիսուսին, որպես մեր կյանքի բացարձակ ճիռոչ, մենք կարող ենք հեշտորեն ընտրել մեր ճանապարհը, բայց շարունակենք համարել նրան մեր ֆրկիչը եւ դավանել այդ մասին։ Հնարավոր է արդյոք, որ մենք մոլորված ենք եւ հենց այսպես ենք հավատում։ «Mi güce Հիսուսը հենց այս պատճառով ասաց. Ուրեմն ինչու եք ինձ շարունակ տերտեր կանչում»։ Թեև դուք չեք կատարում այն, ինչ ես ասում եմ։ Ղուկասի 6:46 New Living թարգմանությունից։ Այլ կերպ ասած, տեր բառը դատարկ կամ անիմաս տիտղոս է դառնում։ Եթե մենք իսկապես նկատի չունենք, մեր ասածը, երբ դեր ենք անվանում Հիսուսին, նա ավելի կերադաս է, որ մենք մեծ ուսուցիչ անվանել էինք նրան։ Այդ դեպքում մենք գոնե օգուտ կքաղեինք նրա ուսմունքներից եւ չէինք խափվի մտածելով որ պատկանում ենք նրան այնինչ հնարավոր է որ այդպես չէ ըստ մարկոսի 8-ի 34-ի եւ 35-ի եւ շատ այլ խոսքերի նոր կտակարանում մեր անձը ուրանալը parzapes տարբերակ չէ եթե մենք ցանկանում ենք հետևել նրան եւ դուրս գալ այս դատապարտված աշխարից այն պարտադիր պայման է գալիք բարգությունից փրկվելու համար ես parzել եմ որ արևմուտքում ապրող մարդիկ մեծ դժվարությամբ են անցկալում այս գաղափարը Կարծում եմ, պատճառն այն է, որ մարդիկ փորձում են հասկանալ թակավորության սկզբունքները ունենալով ժողովրդավարական մտածելակերպ։ Ժողովրդավարությունը հաջողություն ունեցավ Ամերիկայում եւ արևմտքի այլ երկրներում, բայց մենք չենք կարողք կապ հաստատել աստուհի հետ նման մտածելակերպով։ Ո՛չ թակավոր է, իսկական թակավոր, ոչ թե դրա ցողահակալ, ինչպես օրինակ Անգլիայում է։ Ժողովրդավարությունը սահմանվում է որպես կառավարում ժողովրդի կողմից։ Կառավարման ձև, որում գերագույն իշխանությունը պատկանում է ժողովրդին եւ գործադրվում է անմիջապես նրա կամ նրա կողմից ընտրված ղորցակալների կողմից։ Մենք Ամերիկայի եւ մյուս արևմտյան երկրների ժողովուրդներս դաստիերակվել ենք նման մտածելակերպով։ Սա ծրագրված է մեր հիմքային պատկերացումների եւ դատողությունների մեջ։ Հետեւաբար, եթե ինչ որ բան մեզ դուր չի գալիս, մենք հավատում ենք, որ կարող ենք վիճարկել կամ փոխել այն որովհետև ունենք անձեր մխելի իրավունքներ եւ խոսքի ազատություն մեր կարծիքն արտահայտելու համար։ Թույլ տվեք կրկին շեշտադրել այս գաղափարը։ Այս կառավարման ձևը հաջողություն ունեցավ միացյալ նահանգներում, քանի որ այն նախատեսված է մահկանացու մարդկանց համար, ովքեր ապրում են բազմակարծիկ հասարակության մեջ։ Բայց այս գաղափարները անհնար է տեղափոխել աստո թակավորության մեջ։ Միգուցե հաջորդ միտքը ցնցիմ է արևմուտքի բնակիչներից բայց աստված միապետ է իհարկե հրաշալի է որ նա բարիած կամ ու առատաձեռն է սակայն վերջին խոսքն այս կյանքի բոլոր հարցերում պատկանում է նրան եթե մենք տեղափոխենք մեր ժողովրդավարական մտածելակերպը աստծո հետ մեր ընթացքի մեջ մենք սոսկ երևակայական փոխհարաբերություններ կունենանք ճշմարիտ գահակալի իշխանության ներքո կյանքը բոլորովին այլ է Եվ Եվ Թակավոր բարերը հոմանիշներ են գերագույն իշխանություն ունեցող իմաստով։ Եթե մենք իրականում ցանկանում ենք հետևել Աստծուն, մենք չենք կարող արձագանքել նրա առաջնորդությանը ժողովրդավարական մտածելակերպով։ Այդ դեպքում մենք ոչնչով չենք տարբերվի Ադամից ու Եվայից, ովքեր ընտրեցին բար ու չարի գիտության цаռը։ Մենք մարդիկս դերղեկին նստած կլինենք եւ ինքներս կորոշենք, թե ինչն է լավագույնը մեր կյանքի համար վերցրու քո խաչը Հաջորդ է Հիսուսը հրճակեց, որ մենք պետք է վերցնենք մեր խաչը։ Ինչ է սանշանակում։ Հազիվ թե սանշանակի ուրանալ մեր անձը։ Քանի որ ինչու Հիսուսը պետք է 안տեղի կրկներ իր ասացը։ Մենք գտնում ենք այս արտահայտության բանալին գաղատացիներին ուղված Պողոսի նամակում, որտեղ նա ըտնում է։ Ես Քրիստոսի հետ խաչվաց եմ։ Եր կենթանի եմ ոչ թե դե այլևս ես, ես Այլ Քրիստոսն է կենթանի ինձանում։ Եվ ինչ որ հիմա կենթանի եմ մարմնով, աստծո որ դու հավատքով եմ կենթանի, որին սիրեց եւ իր անձը ինձ համար մատնեց։ Գաղատացիների 2:19-20։ Պողոսը չէր խոսում մարմնով խաչված լինելու մասին։ Եթե այդպես լիներ, նամահացած կլիներ եւ չէր կարողանա գրել այս նամակը։ Նա խոսում էր ጢրոջը հետեւելու ողորմման մասին, որը կայացրել էր տարիներ առաջ։ Ոգոսը վերցրել է իր խաչը։ Ին թե ինչ է դա նշանակում, գրված է նրա խոսքերում։ Այլևս ես չեմ ապրում, այլ Քրիստոսն է ապրում ինձանով։ Սա պետք է լինի Աստու ամեն ճշմարիտ զավակի հրճակումը։ Մենք արդեն անկախ չենք, մենք այլևս չենք սնվում մեր գնահատման цаրից, այսինքն ինքներս չենք որոշում բարին ու չարը։ Ոչ, այժմ մենք ապրում ենք նրանում եւ մեր կյանքը ստանում ենք նրանից։ Մենք կախված ենք խաչի մատակարարումից։ Խաչի միջոցով մենք ստացել ենք ազատություն ստրկությունից, որ կարողանանք ապրել աստուծո զորացված հնազանդ կյանքով։ Խաչը լիովին նոր տեսակի կյանք է առաջարկում մեզ։ Մեկ այլ նամակում Պողոսը հայտարարում է. Ինչպես Քրիստոսը ողորմ բարքով մերելների միջից հարություն առավ, այնպես մենք էլ կյանքի նորոգության մեջ մանգանք։ Հռոմեացիների 6:4 Շնորհիվ այս կյանքի նորոգության մենք կարող ենք հրաժարվել այն բաներից, ինչից նախկինում չենք կարողանում։ Մեղքի բռնակալությունը մեր կյանքում քանդված է, բայց մենք պետք է որոշենք գործադրել այն, ինչ ստացել ենք։ Մենք պետք է որոշում կայացնենք ամբողջովին հանձնել նրա կամքին։ Պողոսը շարունակում է բացատրել, թե ինչպես գործնականում կիրառել սա։ Նրանք, որ Քրիստոսինն են, իրենց մարմինը խաչը հանեցին, կրկերով ու ցանկություններով միասին։ Գաղատացիների 5:24 Եվ կրկին սակայն ինձ քավլիցի բարձենալ, բայց միայն մեր Տեր Հիսուս Քրիստոսի խաչով, որ նրանով աշխարհն ինձ ամար խաչված է եւ եսել աշխարին։ Գաղատացիների 6:14 Խաչը զորացնում եմ ես, որ ապրենք ազատ մեղավոր մարմնից եւ այս աշխարի համակարգի ուժգին ազդեցությունից։ Երիտասարդ տարիքում ոչ միև Հիսուսին հանդիպելը Ես ունեի որոշակի վարկաբղծեր, որոնցից չէի կարողանու ազատվել։ Ես զղջում եի իմ հաջախ կրկնվող քայլերի համար, որոնց հիմքը անարգանքը, հպարտությունն ու ቂրքն էին։ Բայց որքան ավելի էի փորձում ազատվել դրանից, այնքան ավելի էի հիացཐապվում։ Ես անհուսորեն կապված էի մեղքով եւ ենթակա էի դրա իշխանությանը։ Այնուամենայնիվ, երբ խաչվեցի Քրիստոսի հետ, ես կարողացա ապրել մեղքից ազատ։ Մենք գիտենք, որ մեր հին մեղավոր անձերը խաչված են Քրիստոսի հետ, որպեսզի մեղքը կործնի իր իշխանությունը մեր կյանքում։ Մենք ալիվես մեղքի ստրուկներ չենք, որովհետև երբ մահացանք Քրիստոսի հետ, մենք ազատվեցինք մեղքի իշխանությունից։ Հռոմեացիների 6-ի 6 վեց, և 7, New Living Թարգմանությունից։ Հուսով եմ դուք parzapes աչքի չեք անցկացնում այս աստվածաշնչյան հատվածները։ Ընթունեք այս բառերը խորը ձեր սրտում որովհետև դրանք շատ իրական են եւ կարող են ազատություն տալ ձեզ ճշմարտություն իսկապես ողեշնչող է խաչին հարելը ոչ միայն ազատում է մեզ մեղքից այլև կարողություն է տալիս հնազանդ լինել նրան գրված է խաչի ուղերձը հիմարություն է նրանց համար ովքեր կորցան ման են գնում բայց մենք որ փրկության ընթացքի մեջ ենք գիտենք որ այն աստծո իրական զորությունն է կորընթացիների առաջին թուղթ Մեք 18 New Living Թարգմանությունից Այժմ մենք կարող ենք անել այն, ինչը նախկինում չէինք կարողանում մեր ուժերով։ Մենք կարող ենք քայլել աստծո ճանապարներով։ Այժմ մենք կարող ենք նմանակել Աստծուն։ Այժմ մենք կարող ենք հետևել Հիսուսին։ Անփոփելով կասեմ, որ անհնար է հետևել Հիսուսին առանց ուրանալու մեր անձը, թողնելու մեր ճանապարները եւ հարելու նրա դերազանց իշխանությանը։ Եվ վերցնելու մեր խաչը, մարմնավորելու խաչի զորությունը, որի շնորհիվ մենք կարող ենք հերանալ մեղքից եւ այս աշխարհի համակարգից։ Մենք ապրում ենք հավատալով, որ նրա կարողությունը գործում է մեզանум եւ մեր միջոցով։ Մենք վերցնում ենք նրանից։ Ահա թե որքան փառավոր փրկություն է աստված շնորհել մեզ։ Հանդիսավոր զգուշացում։ Հիսուսը զգուշացրեց, որ իր գնալուց հետո կհայտնվի մեկ այլ ավետարան։ Աինլայնորեն կքարոզվի եւ կընթուվի մարդկանց կողմից եւ կարաչարքի փրկություն առանց իր իշխանության հնազանդվելու։ Աշակերտները ավելի հստակեցին այս զգուշացումը, գրելով, որ դա տեղի կունենա երբ մտնենա Հիսուսի գալուստը, այսինքն մեր օրերում։ Այս լայնատարած ուսմունքային herokuappությունը կիմաստա զերկի տեր բառը, եւ այն դիրքը, որը Հիսուսն ունի մարդկանց կյանքերում, կվերացի հասարակ տիտրոսի։ Մարտիկ Տեր կանվանեն նրան, բայց չեն ուրանա իրենց Չեն վերցնի իրենց խաչը եւ չեն հետեւի նրան։ Ուշադրությամբ կարդացեք Հիսուսի խոսքերը։ Ոչ թե ամեն ինչ տերտեր ասողը կմտնի երկնքի արքայությունը, այլ նա, ով կատարում է իմ հոր կամքը, որ երկնքում է։ Մատթեոսի 7:21։ Հիսուսը խոսում էր այն մարդկանց մասին, ովքեր Տերեն անվանում իրեն, ոչ թե Մուհամեդին, Ջոզեֆ Սմիթին, Բուդդային, Կրիշնային, Կոնֆուցիոսին կամ մեր ժամանակաշրջանի ցանկացած այլ սուտ մարգարեի։ Ոչ, այս մարդիկ հրճակում էին, որ իրենց Տերը Հիսուս Քրիստոսն է եւ անում էին դա մեծ ջերմեռանդությամբ։ Ինչու Հիսուսը երկու անգամ օգտագործեց Տեր բառնes խոսքում։ Մենք հասկանում ենք, որ երբ Սուրբ գրքուն որևէ բառ կամ արտահայտություն կը կրկնվում է, դա պատահական չէ։ Հեղինակը շեշտադրում է անում դրա վրա։ Այնուամենայնիվ այսպիսի դեպքերում կրկնությունը ոչ միայն ընդգծում է ասվածի իմաստը, այլև զգացմունքային շեշտադրում է անում։ Օրինակ, հին կտակարանում, երբ Դավիթն իմացավ, որ Հովաբի բանակը սպանել էր իր որդուն, նրա պատասխանը խիստ զգացմունքային էր։ Եvarthetaավորը ծածկեց իր երեսը և մեծ զայնով աղաղակեց Թակավորը։ Որթիս, Աբիսողոմ, Աբիսողոմ որթիս, որթիս։ Թակավորած երկրորդ գիրք դասնին նիքորս չեմ կարծում որ դավիթը կրկնեց որթի զբառը փոխարենը հեղինակը կրկնակի գրեց այն որเปզի ընթերցողը հասկանար թե որքան զգացմունքային էր դավթի սքո աղաղակը մենք կարող ենք տեսնել նույնը հայտնություն գրքում եւ տեսա եւ լսեցի մի հրեշտակ որ երկնքի միջով թռչում էր եւ մեծ ձայնով ասում վայ վայ նրանց որ բնակված են երկրի վրա հայտնություն 8:13 Այլ տարկմանությներում գրված է, որ հրեշտակը բարձրազան գոչում էր, և մեկ անգամ հեղինակը կրկնում է վայբարը զգացմունքային шеշտադրման համար։ Նույն կերպով Տերը փոխանցում է այս մարդկանց ուժգին զգացմունքներն իր հանդեպ։ Նրանք ոչ միայն համաձայն են այն ուսմունքին, որ Հիսուս Քրիստոսը աստծո որդին է, այլև զգացմունքային եւ ջերմերանտ են իրենց հավատքի մեջ։ Խոսքը այնպեսի մարդկանց մասին է, ում դուր է գալիս քրիստոնյա լինելը։ Ովքեր համակվում են զգացմունքերով երբ խոսում են իրենց հավատքի մասին եւ արտասվում են երկրպագության ժամանակ։ Նրանք ոչ միայն խորապես համաձայն են Քրիստոսի ուսմունքին, այլև ծառայում են նրան։ Ես կարող եմ տեսնել դա։ Վերջին Դատաստանին հազարավորները վեհ կեցվածքով մոտենում են ինձ եւ ասում. Տեր, մենք քարոզում էինք ուղերձը, մենք հանում էինք դևերին։ Բոլորը խոսում էին այն նախագծերի մասին, որոնք մենք ստացել էինք Աստծուց։ Մատթեոսի 7:22 Մեսիջ թարգմանությունից Ես օգտագործում եմ Մեսիջ աստվածաշունչը այս խոսքը մեջべるու համար, որովհետև այն լավագույնս ցույց է տալիս, որ այս մարդիկ դիտորդներ չեն եկ եկեղեցում։ Նրանք անմիջականորեն ներգրավված էին իրենց եկեղեցիների աշխատանքի մեջ կամ աջակցում էին։ Նրանք նույնպես հայտնի էին ավետարանի հանդեպ իրենց հավատքով։ Մենք կարոզում ենք ուղերձը Նրանք օգնում էին մարդկանց փոխելով նրանց կյանքերը։ Այս վերապատմված թարգմանությունն օգտագործում է հազարավորներ բառը։ Այնուամենայնիվ, գրեթե բոլոր թարգմանությունները օգտագործում են շատերը բառը։ Հունարենում այս բառը՝ փոլյուսն է, որի սահմանումն է մեծ թիվ, քանակ եւ չափ ունեցող։ Ցանկացած դեպքում Հիսուսը չէր խոսում մարդկանց փոքր խմբի մասին, այլ շատ մեծ խմբի եւ նույնիսկ հնարավոր է մեծամասնության մասին։ Այնպես որ եկեք ամփոփենք։ Հիսուսը խոսում է այն մասին մարդկանց մասին, ովքեր հավատում են Ավետարանի ուսմունքերին, տեր են անվանում իրեն, զգացմունքորեն ներգրավվածություն ունեն, տարածում են նրա ուղերձը եւ քրիստոնեական ծառայության մեջ Մենք է։ Մենք հեշտորեն քրիստոնյաներ կանվանենք նրանց։ Ուրեմն ինչով են նրանք տարբերվում ճշմարիտ հավատացյալներից։ Հիսուսն ասում է մեզ. Եվ ես այն ժամանակ པարսկ ասեմ նրանց, թե երբեք ձեզ չեմ ճանաչել։ Ինձնից դեն գնացեք, ով անօրենություն գործողներ։ Մատթեոսի 7:23։ Այս խոսքի բանալի արտահայտությունը անօրենություն գործելն է, որը հունարեն անոմիա բառն է։ Այն սահմանվում է Թայերի Նոր կտակարանի հունարեն անգլերեն բառանանում, որպես վիճակ, երբ մարդն առանց օրենքի է, կամ օրենքի մասին անգիտության, կամ այն խախտելու պատճառով Աստվածա Շնչյան բարերի հանդրագիտարանը օգնում է մեզ ավելի խորը հասկանալ անոմիա բառը, ասելով, որ այն կարող է նշանակել գործողություններ, որոնք միանշանակ կերպով խախտում են թե աստվածային, թե ներքին բարոյական սկզբունքները։ Պարզ ասած, անորեն մարդը չհինազանդվում Աստոխոսքի իշխանությանը։ Նման մարդիկ ժամանակ առ ժամանակ չեն սայթակում։ Փոխարենը նրանք մշտապես անտեսում եւ անարգում են Աստոխոսքը, կամ չեն հնազանդվում դրան։ Ետեն նրանք ճշմարտապես շնորքով փրկված լինեին ոչ միայն ապելությամբ կը վերաբերվեին մեղանչելու մասին մտքերին այլև որոշում կը կայացնեին թողնել իրենց կրկնվող մեղքերը նրանք կղաչեին իրենց մարմինը կրկերով եւ ցանկություններով եւ կձգտեին աստվածահաճո բնավորություն ունենալ եւ պտուղ բերել հետա քրկրական է նշել որ մեկ օր Հիսուսը գասի նրանց ես երբեք ձեզ չեմ ճանաչել ճանաչել բառը հունարեն գինոսկո բառն է որը նշանակում է մտերմորեն ճանաչել։ Այս մարդիկ երբեք ճշմարիտ փոխհարաբերություններ չեն ունեցել Հիսուսի հետ։ Թեև նրանք Տեր են անվանում Հիսուսին, նրանց շուրթերին դա պարզապես տիտղոս է, քանի որ նրանք չեն կատարում այն, ինչ նա ասում էր։ Հիսուսի հետ փոխհարաբերություններ ունենալու ապացույցն այն է, որ մարդը ᐸհում է նրա խոսքը։ Երբ մենք հնազանդվում ենք Աստծուն, մեզ վստահ ենք, որ ճանաչում ենք նրան։ Բայց եթե մենք ընդդում ենք, թե ճանաչում ենք նրան եւ չենք հնազանդվում, մենք ստում ենք եւ ճշմարտությունը մեր սրտերում չէ։ Հովանեսի 2:3 եւ 4։ Contemporary English թարգմանությունից։ Հակոբոսը նույնպես խոսում է այս մասին, երբ ասում է. Ցույց տվեք ինձ, թե ինչպես ինչ որ մեկը կարող է հավատք ունենալ առանց գործերի, ես ցույց կտամ ձեզ իմ հավատքը իմ գործերով։ Հակոբոսի 2:18։ Today English թարգմանությունից։ Եվ այս հատվածները կատարյալ համաձայնության մեջ են այն խոսքի հետ, որով Հիսուսը սկսեց այս թեման։ Դուք մարդկանց գործերից կարող եք որոշել, թե ինչպիսին են նրանք։ Մատթեոսի 7:20, New Living թարգմանությունից։ Այն գործերը, որոնք նկատի ուներ Հիսուսը, չեն վերաբերում քրիստոնեական ծառայությանը, ավետարանի ուղերձը քարոզելուն կամ եկեղեցի հաճախելուն, որովհետև այն մարդիկ, ովքեր չընդունվեցին երկնքում, կատարում էին այս ամենը թիմքերը գրում է Հիսուսի այս խոսքերի մասին այս խոսքը չափազանց խիստ է այս մարդիկ այնպիսի հավատք ունեն որը խթանում է միտքը զգացմունքային բավականություն է պատճառում եւ դրդում է նրանց ազդեցություն գործել իրեն շրջապատող հասարակության վրա բոլորը ցանկանում սա մենք ցանկանում ենք որ մեր միտքը խթանվի մենք ցանկանում ենք զգացմունքորեն ներգրավված լինել Եվ մենք ցանկանում ենք սոցիալապես օգտակար մարդիկ լինել։ Հնարավոր է ցանկանալ մտքի խթանում, զգացմունքային բավականություն, սոցիալական արդյունավետություն, բայց չցանկանալ Աստծուն։ Քանի որ եթե Աստված իրականում Ձեր կյանքում է, դուք պետք է թողնեք Ձեր կամքը։ Հենց սա է ցույց տալիս, արդյոք մարդն իրականում փորձում է օգտագործել Աստծուն, թե փորձում է цаរալ նրան։ Աստու նօքտա գործելը նշանակում է փնտրել նրան այն բաների համար, որոնք մենք կարող ենք ստանալ նրանից, նույնիսկ եթե խոսքը ընդամենը երկին գնալու մասին է։ Աստու ծառայելը նշանակում է բացառապես առաջնորդվել նրա հանդեպ սիրով։ Իսկ եթե մենք սիրում ենք նրան, ուրեմն կը պահենք նրա խոսքերը։ Այսօր շատերը աստու զավակ կը համարեն այն մարդուն, ով տեր է անվանում Հիսուսին, հավատում է նրա ուսմունքներին, Զգացմունքորեն ներգրավվածություն ունի եւ ցորցուն կերពով ծառայում է եկեղեցում։ Այնուամենայնիվ Հիսուսի խոսքերից մենք པարզտեսանք, որ այս հատկանիշները вороշիչ գործոններ չեն ճշմարիտ հավատացյալներին ճանաչելու համար։ Թույլ տվեք այսպես ասել։ Անկասկած դուք կգտնեք այս հատկանիշները ցանկացած ճշմարիտ հավատացյալի կյանքում։ Իրականում մարդը չի կարող ճշմարիտ հավատացյալ լինել, եթե չունենա դրանք։ Այն ու ամենայնիվ այս հատկանիշներն ունենալը չի նշանակում, որ տվյալ մարտն իրականում Աստոզավակ է։ Որոշիչ գործոնն այս հարցում հետևյալն է. արդյոք տվյալ մարտը ուրացել է իրեն, վերցրել է իր խաչը եւ հետեւում է նրան։ Կարճ ասած, արդյոք այդ մարտը հնազանդ է Աստո խոսքերի։ Սա Հիսուսի հանրահայտ լեռան քարոզի ավարտական թեման էր։ Իր հանկարծակի بيرո խոսքը yezrapakelu համար նա ավելացրեց։ Արտնա ովիմայս խոսքերը լսում է եւ կատարում, կը նմանեցնեն նրան մի իմաստուն մարդու, որ իթունը շինեց Ժայրի վրա։ Եվ Անձրևն էլ եկավ։ Գետերն էլ վարարեցին, քամիներն էլ փչեցին եւ այն տանը զարկեցին, բայց այն չկործանվեց, որովհետեւ Ժայրի վրա հաստատված էր։ Եւ նա ովիմայս խոսքերը լսում է եւ դրանք չի կատարում, նա կնմանվի մի անխելք մարդու, որ իթունը շինեց ավազի վրա։ Եվ Անձրևն էլ եկավ։ Գետերն էլ վարարեցին, Քամիներն էլ փչեցին եւ այն տանը zarկեցին եւ այն կործանվեց եւ նրա կործանումը մեծ էր Մատթեոսի 7:24-27 Այս առակը վերաբերում է նրա զգուշացմանը շատերին, որոնց ցույլ չեր տրվելու երկինք մտնել։ Կանի որ նա կապակցում է այս եւ նախորդ հատվածները արդ կամ որովհետեւ բարով։ Եթե ուսումնասիրեք այն երկու տեսակի մարդկանց, որոնց մասին պատմում է այս առակը, տարբերությունը նրանց միջև շատ աննկատ է։ Երկուսն են լսում են նրա խոսքերը, բայց առաջին խումբը կատարում է դրանք, իսկ երկրորդը չի կատարում։ Երկու տներն էլ միևնույն նյութից են, միևնույն ուսմունքներից։ Երկուսն են նման տեսք ունեն երկրպագության ժամանակ եւ ծառայության մեջ։ Այական տարբերությունը հիմքն է։ Մի տունը հիմնված էր Հիսուս Քրիստոսի իշխանության վրա։ Մյուսը ամրացված էր մնացել մարդկային գնահատմանը, բարու եւ չարի մասին։ Նույն փիլիսոփայական ծառին, որին դարձան Ադամն ու Եվան։ Այն միտքը, որ միևնույն հիմարությունը շարունակ կրկնվում է Եդեմի պարտեզից մինչև մեր օրերը, պետք է սթափեցնի մեզ։ Այն փոխում է իր ձևերը, բայց արմատը նույնն է։ Կրկին սա կարելի է ամփոփել հետևյալ հարցով. Արդյոք մենք կարծում ենք, որ ավելի լավ գիտենք ինչպես ապրել, թե հավատում ենք, որ Աստված գիտի, թե որն է լավագույնը։